Այս բավակ դպրոցում ուսանում է մոտ 150 երեխա, նոր մասնաշենքը թույլ կտա, որ դրանց թիվը հասնի 250-ի։ Երկրորդ մասնաշենքի բացման արարողության ներկա են եղել նախագահ Սերժ Սարգսյանը և Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Մեկ տարվա պատմություն ունեցող դպրոցի ներկայի ու ապագայի հետ կապված ծրագրերի մասին է Անի Բաղդասարյանի ռեպորտաժը։ Ռոբոտի հեղինակները Սերգեյն ու Հասմիկն են 12-րդ դասանի աշակերտների ստեղծած ռոբոտը Arm Robotics մրցույթին առաջին տեղն է գրավել։ Ռոբոտի նպատակը լաբիրինթից անցնել է, բոլոր ճանապարհները անցնելով, եւ լաբիրինթից ամենակարճ ճանապարհը գտնել եւ դուրս գալ։ Այս բնորոշ մասնաշենքում հիմա տեխնոլոգիայի առանձին սենյակ կա։ Այստեղ դեռ շատ ռոբոտներ եւ սարքեր կյանքի կկոչվեն, վստահեցնում է ՏՏ ոլորտի ապագա մասնագետ Սերգեյը, իսկ ապագա լրագրողներն էլ ամբողջ կյանքում կհիշեն իրենց առաջին հարցազրույցը հանրապետության նախագահի հետ։ Կցանկանեք սովորել այբում։ Պետք է հիշել, որ աշխարհի ամենամեծ ուժ գիտելիքն է։ Եվ գիտելիքի շնորհիվ մարդիկ կարողանում են հրաշքներ գործել։ Ինչ տարիքում էլ մարդ լինի, մշտապես պետք է սովորի։ Ես էլ եմ սովորում, բայց ոչ այբում։ Այբում ուսանողների թիվը նոր մասնաշենքի շնորհիվ կավելանա։ Ժապավենը կտրելուց հետո մասնաշենքը պաշտոնապես կգործի։ Նախագահ Սերժ Սարգսյանին աշակերտներն իրենք ծանոթացրին դպրոցի նոր մասնաշենքին, որը ոչ միայն կրթվելու, այլև առողջ ապրելու հնարավորություն է ընձեռում։ Ֆիզկուլտի դահլիճում դեռ չենք զբաղվել, որովհետև այսօր նոր վերջնական պատրաստ էր այն, մինչ այս դրսում ֆուտբոլ են խաղում։ Մենք ունենք բասկետբոլի, վոլեյբոլի եւ ֆուտբոլի, նաեւ սեղանի թենիսի համար հատկացված պարագաներ։ Տալ կրթություն, որը քայլում է 21-րդ դարին համընթաց, այդ դպրոցի ստեղծման հիմնական նպատակը սա է համարում կրթական հիմնա դրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահը։ Մենք աշխատել ենք աշխարհի առաջատար կրթական հաստատությունների հետ, Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի եւ Հարվարդի համալսարանի մասնագետների հետ։ Դպրոցն առաջին շրջանավարտները կունենա հաջորդ տարի, նրանցից մեկն էլ Էրիկան է լինելու։ Նորաբաց մասնաշենքում կես տարի կհասցնի ուսանել, հետո արդեն կգնա բարձրագույն կրթություն ստանալու։ Վստահեցնում է քննությունները տալու է առանց կրկնուսույցի մոտ պարապելու։ Կընդունվում եմ Ամերիկյան համալսարան, բայց ծրագրեր ունեմ հետագայում շարունակել դրսում։ Դպրոցն էլ իր աշակերտների պես լի է բազում ծրագրերով, այբում դեռ շատ մասնաշենքեր են բացվելու։ Հետագայում այս տարածքում մենք նախատեսում ենք բացել միջին դպրոց և տարական դպրոց և կկառուցենք նոր մեծ ավագ դպրոցի մասնաշենք։ Այբ դպրոցական մեծ ավանդ դարձնելու ծրագրում ներառված է նաև կրթօջախի տարածքում եկեղեցու առկայությունը։ Այբի նոր մասնաշենքը բացելու արարողությունը արդեն հաջորդում է հուշակարի օր նման արարողությունը, որտեղ մի քանի տարի անց վեր կբարձրանա թարգմանչած եկեղեցին։ Հուշակարն օրհնելուց հետո նախագահի գլխավորությամբ բացվեց նաև դպրոցի կառուցմանը նվիրաբերություններ կատարած մարդկանց անուններով պատվո պատը։ Անի Բաղդասարյան, Հակոբ Ազատյան, Ազդարար։